Եթե դու ունես տեղաշարժման խնդիր և քո ընտրատեղամասը մատչելի չէ, դու կարող ես այն փոխել։ Օրինակ, եթե մուտքի մոտ միայն աստիճաններ են։ Սկսիր մտնելով elections.am կայք, սեղմիր «Ազգային ժողովի ընտրություններ 2026» կոճակը։ Բացիր «Մատչելի տեղամասեր» բաժինը ձախ կողմի ներքևում։ Գտիր քեզ համար ամենամոտ և մատչելի ընտրատեղամասը։ Հիշիր տեղամասի համարը և հասցեն, դա պետք է դիմումի համար։ Դիմում գրելու համար ձևաթուղթը ներբեռնելու համար այցելիր elections.am, սեղմիր «Ազգային ժողովի ընտրություններ 2026» կոճակը, այնուհետև «Էլեկտրոնային ձևաթղթեր, գրանցման համար անհրաժեշտ փաստաթղթերի օրինակելի ձևեր» տողը։ Ընտրիր ըստ հաշվառման վայրի ընտրողների ցուցակից ժամանակավորապես դուրս գալու, ըստ գտնվելու վայրի, նախընտրած վայրի մատչելի ընտրական տեղամասի ընտրողների ցուցակում ժամանակավորապես ընդգրկվելու մասին դիմումի ձևը տողը։ Լրացրու այն, նշելով քո ընտրած նոր տեղամասը։ Լրացրու և պատրաստիր դիմումը։ Կարող ես այն ստորագրել, լուսանկարել կամ սկանավորել։ Մուտք գործիր erequest.am հարթակ։ Եթե գրանցված չես, ստեղծիր հաշիվ։ Սեղմիր «Առաջ» կոճակը։ Ձախ կողմում սեղմիր «Ուղարկել դիմում, հարցում կամ բողոք» կոճակը, այնուհետև ընտրիր «Դիմում» կոճակը։ Սեղմիր «Առաջ» կոճակը, ապա «Անհատ» կոճակը։ Նշիր, որ դիմումը ուղղված է Միգրացիա և քաղաքացիության ծառայություն։ Կցիր անհրաժեշտ փաստաթղթերը՝ լրացված դիմումը, անձնագրի կամ նույնականացման քարտի լուսանկարը, հաշմանդամության վկայականը, եթե կա։ Սեղմիր «Հաստատել և ուղարկիր դիմումը»։ Եթե ունես էլեկտրոնային ստորագրություն, կարող ես ստորագրել։ Եթե ոչ, կարող ես ուղարկել նաև առանց ստորագրության։ Մինչև 3 աշխատանքային օրվա ընթացքում կստանաս պատասխան էլեկտրոնային փոստով։ Եթե դիմումը հաստատվի, կքվեարկես քո ընտրած նոր տեղամասում։ Մի մոռացիր, դիմելու վերջնաժամկետը մայիսի 26-ն է, ժամը 14:00-ն։ Մատչելի ընտրությունը քո իրավունքն է։ Փոխիր տեղամասդ և մասնակցիր ընտրություններին։ Քո ձայնը կարևոր է։ Եթե ընտրատեղամասը փոխելու համար աջակցության կարիք ունեք, կարող եք դիմել «Ագաթ» հասարակական կազմակերպություն՝ զանգահարելով 077 043 042 հեռախոսահամարին։